Բարև, երկար դադարից հետո նորից հետ ենք եկել ու ասեմ, որ լիքը հետաքրքիր ավտոները հավաքվե, ընթացքում էս հերթով սաղտուց ենք տալու։ Իսկ այսօր մեզ հյուրը եկել Ford Mustang 2012 թվականի 3.7 լիտր ավտոյա մոտորը, բոմբա։ Թե ով է Ford Mustang-ի վարորդը, կիմանաք հենց հիմա։ Ջան, պրիվետ, ավտոնեմ, մերսի, որ մեզ հյուրես եկել։ Մերսի, որ հրավիրեցիք, շատ ուրախ եմ։ Սիրով, այն է մանավանդ սենց ավտոյա կշում ու սենց անուշ աղբերա Գևը։ Գև ջան, քո ավտոյի մասին երկու բառ, դու ինչ կպատմես մեզ։ Սիրուն ավտոյա էլի։ Անխոս, անխոս, ինչ մատորա, 3.7-ա էս։ 3.7-ա, հա, մատորի ծավալը, 305 ձիաուժ։ Դու ես բերել Ամերիկայից, թե ստեղից ես արել։ Չէ, ես չեմ բերել, ստեղից եմ վերցրել, հենց լավ ընկեր ունեմ, ինքը հենց գործ են անում, հենց ուներ ես մեքենայից բերել էր։ Հենց տեսա դուրս եկավ, ճիշտն ասած, մի հատ ուրիշ մեքենա ունեի, փոխեցի հետ։ Այ այդ հարցն եմ ուզում տամ։ Ես գիտեմ, որ Գևը սրանից առաջ քշելա BMW E90, դրանից առաջ X5-ը ունեցել։ Սրանից առաջ չէ։ Ես խալ գիտեմ, չի քշել սրանից առաջ E90, չէ, շուտ է եղել ավել 2-3 տարի առաջ եմ։ Հա, բայց BMW ունեցել ես։ BMW ունեցել եմ, X5 ունեցել եմ, E90 ունեցել եմ։ Ոնց է BMW-ից հետո ասենց ավտո թերքել լրիվ ամերիկացի։ Հա, լրիվ, հա, ինքը լրիվ ուրիշ ավտո։ Չգիտեմ, ես որ նայ առաջինը գիտես, իմ համար կարևոր է, ասես որ նայեմ, պիտի սիրտս կպնի։ Չէ, ինքը շատ տենց վայրենի ագրեսիվ։ Նայեմ, պիտի տենց դուրս գա մեքենան։ Իսկ քշելու առումով ոնց է 90, քշելու առումով չէ, BMW։ Դե BMW-ի քշելու այդ չես համեմատի, ինքը չկառավարվող ավտոյի ավելի շատ։ Հա, կա տենց բան, մանավանդ 3.7 մոտորով։ Չկառավարվող ավտոյա, նո իր էմոցիաները ուրիշ է, ասենց ասեմ քեզ։ Այս մեքենան որ քշում են, այդ որ չի կառավարվում, այտենց ավելորդ ոնց որ ադրենալինա մարդուն տալի, ու հիմնականում տենց այս մեքենայի վարորդները զուտ այդ ադրենալինի համար են քշում այս մեքենան, ես ասեմ։ Ես եմ զգաց հետի ու ինքը չկառավարվող այտենց հիմար վիճակա, ուրիշով չես բնում։ Պետք է զգոշ լինես, էլի, պետք է անընդհատ զգոն լինես ռու։ Ես 2.3 ամսերա քշե, այն որ դաժե 2.3 մոտորը մի այլ տիպի չի կառավարվում, այն որ չգիտեմ։ Չէ, 2.3-ը ինքը պրաստոյ չի եղել, ինքը եղել է турբոյով։ Հա, турբոյով, դա լրիվ ուրիշ է։ Ինձ թվում է, այս 3.7-ն է, բայց ինձ թվում է այդ տիպի վայրենի է։ Նորմալ։ Ուզում ես քշի։ Մատ քշի։ Ուզում եմ պրոստը ստե սմակը հան են ջոգիս, ես նստեմ էսրա ձենը լսեմ, հեսա ձենն է կլսենք իմ միջայլոց, իստեմ էսրա ձենը լսեմ, ես չեմ կարանցի, տենց մահեմ ասեմ մի կշի։ Գեպ դրսից ինչն ես դու փոխը, ինչն է իրանը, օրինակ բանտաժներից սկսենք։ Բանտաժները չէ, եղել է իրա ռադնոյ բանտաժները, 17 թե 18 չափեր, ինչքան հիշում եմ։ 18-ը կամ 17-ը, լավ չեմ հիշում, չէ, բանտաժները ես եմ փոխել 20-ային մատակը։ Ինչ եմ փոխել վրան։ Ճիշտ ասած, ոնց կա, տենց եղել է, բացի բանտաժներից ու այս չգիտեմ ինչա կոչվում։ Խրիկ։ Այս խրիկներն եմ ես ավելացել, մնացածը ոնց եղել է, տենց եղել է։ Սաղը տենց է եղել, հա, տենց։ Իսկ R20-ը վաբշե ոնց է, շատ չոր է։ Չէ, ես քեզ ասեմ, չէ, չոր չի։ Իմը 19-ն է, ես 17-18-ից հետո, հա, ինքը տարբերություն տալիս է, բայց նորմալ է, այս սպորտային ավտոյա ինքը կարա մի քիչ չոր լինի, ես չեմ նեղվում դրանից, հա, լրիվ համամիտ եմ այդ առումով։ Այս ավտոյի վրա առհասարակ տենց որ խորանում ես, թվում է թե անելու բան բեսամ շատ պտինի, որտեղ ինքը որոդի սպորտային է, բայց իմ համար մեկը, այս կլասիկ իր այս ձևը, մեջտեղից մի հատ գիծ կամ թեկուզ այս տարբերակով, ամենամթույն ձևն է։ Դու վաբշե ոնց ես պատկերացրել, ինչ որ բան ուզում ես, վրան փոխես, կամ ծրագրվում ա, կամ կուզեիր պրոստը ռիսկի չես գնում, չգիտես լավ կլինի թե չէ։ Չէ, անկեղծ ասած, դե ինքը էս որ պլյոնկ են, էս պլյոնկ են, դե ինքը ժամանակի ընթացքում շարքից դուս ա գալի, իրանք կթարմացնեմ ես մենակ։ Հա, ես ասեմ, որ էս որ նոր էի վերցրել, այս դրան վրա էս կողքերն էլ կար էս պլյոնկ ա, դա ես եմ փոքե։ Ահա, տենց սմաքի։ Հա, ես փոկել եմ, որ տենց ինքը ավելի տենց իմ կարծիքով փոկել եմ, որ ընդեղ էր արած, Ամերիկայում էր արած։ Հա, ընդեղ էր։ Պրոստը փոկել ես։ Հա, պրոստը։ Հավանաբար հետո մի հատ փչել ես դրան։ Հա, դե փոկել եմ, հետո տեղերը մնաց, հետո տենց բան, հետո դրա ճիշտ փոկել է։
արել եմ ճիշտ ասած զրա խաթը փչել ենք որ այդ ամեն ինչը ծածկենք ու ավելի սիրուն լինի էլի այտենց չգիտեմ արտակնապես այն որ շատ է ավտոյի մասին խոսալու բան չգիտեմ կոնկրետ իմ համար չկա որովհետեւ ես ավտոն կամ սիրում են կամ չեն սիրում այտենց կամ այն որ նայում ես ասում ես օրը դզեց բայց հիմնականը այտենց երեխեքն են շատ սիրում ես ավտոն այո բրո Պասկի հիմնականում երեխեքը շատ-շատ են սիրում է որ այն ժամանակ Հայաստանում շատ քիչ կար սենց ամերիկական ավտոները հիմա պրոստը մի քիչ շատացել է սիտուացիայից ելնել որ սկսած արդեն բերել ավտոներ ամերիկայից բայց ժամանակին սենց ավտո տենալը դա այն որ լրիվ սենց եսի ինչ էր էլի ատենում էր հոլնայի անցավ անցավ նո ֆրենցիպի հիմա էլի որ տենում ես էլի աչքի անգնում շատ աչքի ընկնող շքեղ սիրուն ավտո է ու ամենակարևորը իմ համար շատ լավ կառավարվող ինչքան էլ ասում է բանկ կառավարվող է ինձ դժվար է այդ մոմենտը էլի տենց չի հա դե կա դժվար ոչ թե բաթ այլ դժվար կառավարվող դժվար կառավարվող հա պետք է լավ վարորդ լինես կոնկրետ ծրագրին թե չէ որ մի քիչ խամ եղար հաստատ գլուխդ կուտես մի քիչ հավեսի ընկար հաստատ հա մի քիչ խամ եղար գլուխդ կուտես հաստատ էլի հիմա սալոնը մի հատ նայենք եւ սալոնը կոժա ալկանտարա կոկորդիլոսի կաշվից նոր եմ խփել կոկորդիլոսին այս վերջի բանը այտենց մտ վորսի էի գնացել կոկորդիլոս քաշեցի նստել կարելի է հա նստեք էլեկտրական չի չէ էլեկտրական վարորդին նա իսկ էսի էլեկտրական չի ինքը այտենց նայում ես որ 12 թվի մեքենա է չէ ասում ես բայց այտենց դես էլեկտրական չի ամերիկա էլի այն որ հա այն որ այտենց նույնը նույնը պլաստմասներն է Էդ ինչ Ամերիկայի էլի նույն ստիլնա Chrysler-ները բան էլի այսենց հա ձևի են դինա հա երևի էլի այտենց ճիշտ ասած բայց դա ինքը սիրուն է նայվում հա իմ դուրը շատ է գալի օրինակ սրա սալոնը շատ լավն է այդ շիտոկը իր ամեն ինչը ինքը գույներ ունի տարբեր վրան կարաս ըստ տրամադրության գույները փոխես կարմիր կապուտ ռոզվիչ գիտեմ արանքները գույները Հա, արանքներն էլ գույներ ունի, այս գրասներն էլ էս փոխում, սա կարում ես փոխես մի խոսքով գույները, ինչ գույն ուզում ես կարաս դնես, ընդե՞ մենյուով։ Էլի բայց։ Հա։ Խի ինֆինիտի, որ։ Ես։ Ձերս տակ է տանգ երևի ճրճվում էր ձեներ, անում խփել եմ, էլի։ Չէ, ես ասեմ, որ ավելի բաց, տեղը կիայա։ Ես յանցած ավտոինս է երևի։ Որ ավտոնուտում մի հատ վերցու։ Ես յանցած ավտոինս է երևի։ Ես ասեմ, որ մեծ իրականում շատ կոմֆորտնի է։ Այն որ իրականում իմ կարծիքով սոժը 2 հոգու ավտոյա ինքը, չէ՞, չէ՞, դու դեմը չէ։ Դու հետևն ես նստել, դու։ Ես հետևը կնստեմ, բայց Արմանը հետևն է միշտ ստուգում։ Բայց հարմար է։ Հա, այստեղ այն որ մի այլ տիպի շատ հարմար է, որ այսպես լրիվ ավտոյի մեջ է։ Դա գրկում է, չէ՞, այտենց։ Ոպես շատ շատ հարմար է։ Մի հատ բան իմ համար, որ կոմֆորտ ավելի կներ, որ լյուկը լնի։ Հա, լյուկ, հա, ես էլ եմ սիրում։ Հա, միակ մինուսը էս պահին էս է, այդ է իմ համար, որովհետև ես էլ եմ լյուկ շատ սիրում։ Մեր ձենը լսենք։ Այս դես որ օրինակ նա այն քլուշից էլ ծակելու բմբնտոցը ստանալը։ Հա, մեկ է որ իսկական այն որ պրոստ է ինքը հաճելի հապուկ ձեն է, էլի որ հապուկ ականջին ներսից եկող մի հատ sense ինչ որ sense առյուծա խառը ինչ որ չգիտեմ այն որ ոնց բացատրեմ։ Ես ձենը որ գալիս է, sense ուզում ես sense ռուլը հանես, միուսը դնես, sense մի անգամից հրամար է, էլի մասկլ քարն ասում։ Հա, իրականում, հա ինքը Չգիտեմ ոնց բացատրեմ։ Իմ համար էլ նա ուրիշ кайֆ է, sense ձենը լսելը։ Հիմա արդեն բոլորիս կողմից շատ սիրված նայողների կողմից սպասված, մենք մի հատ այնպես առանձին գիծ ունենք, էլի։ Ցանկացած ավտո որ նայում ենք, մի հատ ստուգում ենք իր հետևը հարմար է նստել թե չէ։ Դրա համար ունենք հատուկ մարտ, հատուկ 3 մետրանոց։ Ես հա, բոյով։ Համեցեք 1.85, 6։ Համեցեք 40 սանտի սխալվեցի։ Հա, ասա որ հարմար է, բրատ։ Չէ, չէ, ասա որ կարաս մինչև համոզեք։ Անգլուխով էդ հաս սրանով։ Մենակ մի հատ բան կա, գլուխսա կպնում։ Գլուխտա կպնում։ Բայց նստելուց ապե քոնից շատ է տեղը։ Կուպեի համար։ Հա, այսինքն տեղ կա բասուտի նստելու, բայց սենց էս։ Հա, դեսս երևի ներքև է հետևը, տենց գլուխն է։ Դե որ օրինակ սիրելիկները բեսամ հարմար։ Ապե CLS-ից հարմար է ինձ թվում է։ CLS-ից։ Չէ։ Չէ։ Ընդ իմ իշելով դու ավելի բան ես նստած։ Սիրելիկները հարմար է, բայց չափ բանի առաջ։ Իսկ 1.70 բոյ ունեցողի համար շատ արդեն հարմար է նստել։ Հա։
դրանից ավել արդեն պետք է դեմն։ Դրանից ավել արդեն պետք է կապոտին նստեմ, բան ես։ Բոբշեմ ադաբրիա եմ, հա, ոնց հասկացա։ Լայքում ես։ Լայք է ցարմանը։ Ուրեմն հարմար է։ Ես օրինակ կարում եմ նստեմ հանգիստ հետևը։ Խես դու հետևը նստում։ Դե մեկ մեկ դես փորձելու համար։ Okay. Դարի մի հատ բագաժնիկը բացենք, լավ։ Մինչև բացելը դու ասա, սաղ նորմալ է, բացեմ արխային։ Դե ի՞նչ պետք է լինի բագաժնիկը։ Այնքան բանի տեսել։ Նայ, տրապկա, տրապկա։ Անտիստրես։ Անտիստրես։ Պած պած պած։ Չեն մեծերի ցայքն ավելի։ Էսի, օ, դասը մասս պատ պատ պատ։ Սենց ինչ որ դաս վան, չգիտեմ։ Ես ինչ որ հիմար որ հարցերի արդեն։ Այս ամենակարևորը այսա, այսա, այսա։ Ուշադրություն, ոչ թե դուբինկա է, հա, այսա։ Սա սա դուբինկա չի, սա ֆոմի համար է։ Էսի լավ նորմալ սպորտ է։ Չէ, էսի բանը մականախաղ։ Տենց է գոշում, խոտի խոք է։ Հա։ Ես դաս իմ պապասը սրա վարպետ եղե է սպորտաձևի, ես էլ դաս փոքր վախվանից սիրել եմ, խաղացել եմ։ Հա, կա, Հրազդան քաղաքում ենք շատ զարգացած էր, հիմա էլ կա թմեր, բայց ենք որ մենք փոքր էինք շատ զարգացած էր սպորտաձևը, այնտենց ենք որ Հրազդան քաղաքում ոնց է հիմա օրինակ Լեննականում խոսքի սախ ըմշա մարդ, չէ, ծանրա մարդ, մեր մոտ էլ խոկեն ա եղե, խոտի խոկեն ա եղե, ենք որ զլի շոֆերին կանգնացնես, կլուշկեն 10 ձեռը կխաղա, էլի, այտենց այտենց սախ ենք որ մեծ ու փոքր սիրել են, սիրել են այս սպորտաձևը, ու ինքը, հա, ես ֆուտբոլ եմ պարապե, բայց դե մի հատ, հա, էսա, ես ճարեցի, այս հրանով են խաղում, ըհա, ինչքան անսպասելի նորություններ, էլի, էլի, այսպես խաղում են, էլի, երկրորդը ֆուտբոլի նման, ոնցի մի 10-11 հոգով էլի տենց, պաշտպան, նապադայուշի, վրատար, բան, ուտես սպասելով, ես իրականում, հա, այն որ լրիվ անսպասելի էր, անգեղծ էլի, էտա, այսպես սպահում ես, կցում ես, հետո նորից սպահում ես, կցում ես, նորից սպահում, ճիշտ է, հեշտ է, բայց հենց փորձի էլի ապրել, այնպես հետաքրքիր է, ես չեմ փորձի դա Փորձի ախպեր ջան։ Տան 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 տան։ Ահա, տես, տես, ստացվում է։ Պրոստը ճիշտ դիբրնես, խաղ ես բռնում։ Մարմանին կվերցնեք ձեր մոտ։ Սխալ ես բռնում։ Դու ո՞նց ես խաղալ օրինակ։ Սենց ես խաղալու։ Էսի թարս է, պիտի սենց խաղաս։ Հա, աջ առաջ։ Հա։ Ա, ես ջոգի ապե ծեվարի ես դնեմ դու պահի, դավայ։ Դավայ։ Կա։ Չէ։ Հետո էլ ասում եք մենակ ավտոյի մասին է, հլստե, սպորտ ենք զարգացնում։ Մի հատ է հետարքիր բան ասեմ, դու նկատել ես, կամ գիտեիր, բաբշեմ մենակ ամերիկացիքի մեջ է այսի իննամ։ Հա, դա պրոստ ինֆո ասեմ, հա, այնտեղ տենց երևի շատ է տարածված, ամերիկական ավտոների մեջ, եթե ոչ բոլորում, հաստատ հիմնական տենց շատերում, այսինքն ներսից բան է ունենում, որ եթե մարդը գողանում նես են գցում, բացում դուս է գալի իր համար, էլի։ Հա, ինչ, Գողացել են մնա էլի։ Քեզի բան։ Մի հատ բան տեսա, զադնի կամերա ունի։ Հա։ Բա որտեղ է մոնիտորը։ Մոնիտորը հայլու վրա է։ Հա։ Իսկ ինքը Զավասկոյա։ Զավասկոյա, հա։ Այո, այսինքն 7000-նոց բաները չի էլի գուտապներ, եսի լավ որակով բանա փաստ։ Չէ, Զավասկոյա, իր կամերան էլա Զավասկոյ ու իր բանը, էկրանը հայլու վրա է ցույց տալի։ Արա, բաբշե հայլուս չէի ջոգի հորը սրավին, որ իմ գործիկով բոմբա է դա։ Գևս, երևի թե ավտոյի հետ կապված հլվոր հարցերը այսքանն է։ Հիմա մենք այնտեղ թազա ռուբրիկաներ ունենք։ Դու պրավա եփ ես ստացե։ Ես պրավա ստացել եմ մի 6-7 տարի առաջ, 8։ 8 տարի առաջ։ Հա, 7։ Okay։ 7 թե 8։ 7-ից 8։ Չեմ հիշում կա։ Քանի որ այսպես ազատ պարզ խոսում ենք, առել ես թե ստացել ես։ Չէ, ստացել եմ։ Ահա, բաբշե հետաքրքիր է։ Հեսա մենք հարցեր ենք անել այնտեղից, որ գնում քննություն են տալիս, էլի։ Այդտեղ հարցերից, այսպես հիմա իմ կամ արմանը։ Չէ, առել եմ։ Լավ, քեզ պլյուս մի բան, անգերցության համար։ Չէ, ստացել եմ։ Okay։ Այն որ հարցերին կարող որ չհիշեմ հիմա բանը, բայց հավատա, տեսա կզգաս ինչ տիպի չես հիշել։ Ես էլ եմ ստացել։ Բայց չոտքի շաբլոնները, օրինակ ես մի հատ դեպ պատմեմ, այդ պրավի քնության ժամանակ լրիվ անկապ գնացել էի գայի ուրիշ գործով, հետո դես ծանոթ մարդ տես, ասեց մտնեմ պրավի քնություն շաբլոններ տամ։ Կգաս, ասի, հա, քե, պասպորտ ունես, ասի ունեմ, գնացինք։
մուծում արեցինք, չգիտեմ չէ 3000 դրամ, մուծում արեցինք չեկով, բան գնացի մտա քնության, խաբար չեմ ուրեմ գնացի, բաբշե կուրսի չեմ ոչ մի բանից։ Նստած այնպես շաբլոնները դերին դեմները sense անկապ առանց կարդալու պծիշկ եք դրեցի sense բան արեցի։ Չէ, լսի։ Գնդալու կլուչ լսի։ Ուշմ, տենց տարա թուղթը տվեցի, դուրս եկա, հիմա արդեն մի 10-20 րոպե հետո չէ կանչում պատասխաններ ասում են ով ինչ ոնց ման։ Գնացի տենց սաղ տենց մեկը ստացա, մեկը տենց 8 հատ գրել էր, մեկը 7 հատ էր ճիշտ գրել, մեկը ստացել էր, ես տենց մեկ հասավ հերթեինց։ Մը տարիքով մարդ էր, էլի լավ հիշում եմ այս հովապես, տենց մայոր էր, եթե չեմ սխալվում, տենց այն սաղ կյանքը երևի էս համակարգի մեջ, տենց նայեց, թղթից նայեց, տենց նայեց, սմեսիմ չարա, հրասմային 30 տոլի 40 տարվա պրացիկամից սենց բան ես չեմ տեսել, 10-ից 8-ը սխալ էր, 10-ից 8-ը սխալ, ասպեսես բան չեմ տեսել, ռադդ քաշուս կեզ բան, կֆրտեց, պապին կֆրտեց, չէ, ճղայնացա, ես է տենց պրինցիպիալնի, տենց բան մի օրում հաշկես, ասեցի մի շապատից ինձ սպասի, ասես ռադդ քաշի գնա լակոտ, ասես ուղիղ մի շապատից գնացել եմ 10-ից 10, այն որ սենց ասես արելա, ու սենց տեսավ սենց ստու ես, ասում ասես հիշեցի ինձ, ասես դե սպասի, ասի ու տենց ստացա զիլ, ասում են զիլ քշի, ո՞նց քշեմ այս զիլը, ես այսքան բացեակում նա այս դեպքում հլավոր քշել է հայական, բայց քշել եմ, լավ քշել եմ, այն կողից պապին վախը բռնեցի այդ։ Սաղ հետա գիրա եղել ամոդյոգի։ Շատ, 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 շատ։ Օքեյ, հիմա ինչ ենք անելու։ Այդեղից հանել ենք հարցեր, իմ կամ Արմանի հետ, հեսակը որոշենք որ մենք։ Շաբլոններից, հա։ Բայց հիմա բան չի փոխվել այն ժամանակվանից։ Ով իմանա, մենք էլ ենք բախվածը։ Փոխվել է, չէ՞ լիքը բան։ Ես եսել եմ լսել, լիքը բան փոխվել է։ Հեսա դնենք ոնց ասա։ Ես գիտեմ, որ հիմա 20 հարց է, բայց մենք սաղ չենք վերցրել։ Մենք քիչ ենք այդտեղից հարց վերցրել։ Իսկ թե ոնց ենք որոշելու, թե ում հետ է խաղում Գևը։ Մուդրի 5 ձևով, չինգաչունգ։ Մեկից կարող նա խաղում, թե կարողը։ Կարողը։ Կարողը խաղում է։ Գնաց։ Բերե քարտերը։ Այցելեք մեր գործընկեր Jan Burger, որտեղ պատրաստում են Angus-ի մսից medium, medium well, well done բրաժարկի թույն բուրգերներ։ Եկեք Jan ջանաս։ Ուրեմն 5 հատ հարց ունեմ։ Այդ 5-ից 3-ով պատասխանի կրում ա։ Եթե նիչա եղավ, վերջում մի հատ էլ կա։ Նկարով է դա արդեն։ Նկարովը լավ է, էլի։ Սկսենք։ Հա, կարող ես պատկերացնես ռեալ կյանքից։ Բայց դրան հասնի։ Նիչա էլի հասնենք։ Դավայ։ Հայերենից։ Ճանապարհային երթևեկության անվտանգության ապահովման մասին ՀՀ օրենքի համաձայն կարգավորող է համարվում առաջինը ճանապարհային երթևեկությունը կարգավորելու իրավասություն ունեցող եւ օրենսդրությամբ սահմանված կարգով այդ կարգավորումն իրականացնող անձը։ Դժվար է։ Սկզբից արդեն մոռացա ինչ էի ասում։ Մեկ արդեն չինում երկու բառով հարց։ Լասա, ես եսել եմ նաուգատ ասելու, ասա լավ։ Երթևեկության ցանկացած մասնակից, որն անհրաժեշտության առաջանալու դեպքում կատարում է կարգավորող գործողություններ, այսինքն Չէ, ես առաջինն եմ ասում, ախպեր։ Ես հասկացել եմ արդեն։ Երրորդը երկուսն էլ կարա։ Առաջին։ Ես ճիշտ ասած, այն որ այտենց բաքսյորներին, որ հավաքում են, հարց են տալի, ասում են ճիշտ է, որ ձեր սպորտաձևը ազդում է ձեր ուղեղի վրա, 10% ասում են հա, իսկ այն 90% այտենց էլ չեն հասկանում հասը։ Հիմա անկեղծ ասած չհասկացա, ինչի մասին է խոսքը։ Շատ երկար է։ Առաջին այն, որ պետք է կարգավորի այն մարդը, օրինակ գայշնիկը։ Հա։ Եթե ծամիջ դրիր ուժը։ Հա, գայշնիկը, բա ինչի համար է։ Դու որպես շոֆեր կարաս իջնես, սա կարգավոր է։ Չէ, երկրորդը ես, բայց առաջինը գայշնիկը։ Ու կա երրորդը, որ երկուսն է կարան։ Երկուսն էլ կարան։
Չէ, բավական է, օրենքի համապատասխան մարմինը պետք է անի առաջինը, հա, տարբերակ 1, տարբերակ 1, հա։ Երկրորդ հարցը. Տրանսպորտային միջոցների շահագործումը արգելվում է, եթե թեթև ավտոմոբիլների դողերի պահպանաշերտի մնացորդային բարձրությունը կազմում է 1.8 մմ, խախտված է հիդրավլիկ արգելակային հաղորդակի հերմետիկությունը ու երկու դեպքում էլ։ Արա, էսի սպորնի հարցը գիտես։ Մի հատ նորից կրկնենք հարցը։ Որ դեպքում չի կարելի, որ ակրիշկեքը 1.8 մմ-ից քիչ է, թե որ հիդրավլիկի այդ մոմենտ կա։ Սենց ասած։ Հիդրավլիկի այդ մոմենտ կա։ Ես էլ եմ տես հիդրավլիկ բանի, տորմուզների։ Հա, տորմուզների հաստատ կա։ Առաջինը դե տորմուզը հաստատ կա ու կա, բայց այն հարկման համակարգը խախտված է, չի գործում։ Ապա ես երկու տարբերակն եմ։ Որը։ Ես երկու տարբերակն եմ։ Երրորդ տարբերակ 3։ Հա, երկուսն էլ պետք է, հա, կամ երրորդ կա, հասկացա։ Առաջինը, երկրորդը ու երկուսն էլ։ Իսկ առաջ որն էր առաջինը։ Որ 1.8 մմ-ից բարակ առնում։ 1.8 մմ-ից, հա, չէ, պետք է բարակ չլինի։ Երկուսն է, չէ՞, լի։ Երկուսն է։ Զանգերավարի խաղա է ցո։ Լուրջ ես ասում, հա։ Երկրորդը, տորմուզները։ Այսինքն որ 1.8 մմ-ից քիչ եղավ, նորմալ է, օքեյ է։ Արա, հա, ճիշտ է, ախպեր։ Բարի տալի, բայց քշի։ Երրորդը։ Դրա քիչ որ կգա։ Առաջին տարբերակ։ Արդեն ուշ է։ Քանի ինչ են գեցում, գեւս։ Ամի չափ, всё, գնացինք, էս նկարների մոմենտը պետք է հասնենք նկարները։ Ինգերես։ Հա։ Ուրեմն երրորդ հարցը։ Կանգառն արգելվում է, եթե հոց գծի եւ կանգնած տրանսպորտային միջև տարածությունը կազմում է 6 մետր, 5.5 մետր, 4 մետր, 3.5 ու 2.5։ 6 մետրն օքեյ է, չի կարալնի։ Ինձ թվում է կարող է սաղ, 3.5, 4, 3.5, 3.5 որը, որ դեպքում արգելվում, ախր 6-ում արգելվում է, կանգառն արգելվում է, եթե հոց գծի եւ կանգնած տրանսպորտային միջոցի միջև տարածությունը կազմում է։ Մի հատ էլ, քանի։ 6.5, 4, 3.5, 2.5։ 3.5։ Ինձ էլ թվում է 4։ 3.5 ինձ է թվում։ Գևը մոտիկ էր, բայց 2.5։ Ես կարեցի։ Չէ։ Բա ես մոտիկ էի։ Մոտիկ էր, բայց։ Համոզում եմ։ Հա, վсё, լա։ Սա, բայց մենք ասացա 2.5-ն է, հա։ Իսկ ի՞նչ է։ Չէ, լե մի հատ է։ Մի հատ է, կա։ Դավայ։ Երեխաների կազմակերպված խմբեր փոխադրող տրանսպորտային միջոցների երթևեկությունը թույլատրվում է 60 կմ/ժամ, 70-80։ 70։ Ինձ թվում է 60։ Գևը ճիշտ է, 70 չկա, 60-ն է թույլատրվում։ Արա, ճիշտ, արա, քաղաքում թույլատրվում 60-ն, արա, առասարակ։ Շնորհավորում եմ։ Բայց մի հատ է հարց կա։ Մի հատ էլ հարց կա, կարասա նիչայ ալնում։ Ավտովթարի ժամանակ հետևյալ տուժածներից որին օգնություն կցուցաբերեք առաջին հերթին։ Տակ։ Վախեցած հղիկին, քերծվածքներով երեխա, բազկի կոտրվածքով տղամարդ, անգիտակից տղամարդ։ Առաջինը ինձ թվում է երեխային։ Առաջինը հղիկինն էր։ Հա, հղիկինն էր։ Վախեցած երեխա։ Վախեցած հղիկին։ Քերծվածքներով երեխա, քերծվածքներով երեխա, եթե բազկի բան ունի, դու ո՞նց կարաս իրան օգնություն ցույց տաս։ Կամ անգիտակից մարդ է, եթե պարկածա, դա պիտի բժիշկ լինես, որ կարնաս իրան օգնություն ցույց տաս, չգիտեմ։ Պիտի իրան հնարավորինս չկպնես, դա անցանք այդ տարբերակը։ Քերծվածքներով երեխուն կարաս։ Ինձ թվում է կամ հղիկին, կամ հղիկին, կամ քերծվածքներ, առաջինը դե ո՞րն ես ընտրում, լավ, ես մյուսը կընտրեմ, հետաքրքիր է, զայն ծիրես։ Արի դու հղիկին, ես երեխա։ Լավ։ Դավայ։ Օկեյ, լավ, դավայ։ Կոնկրետ չեմ հիշում։ Ոչ, ոչ։ Բասկի, բազուկներով, բան, չպետք է անգիտակից տղամարդուն։ Ապես դա ախեր կարող է անգիտակ, ես համամիտ չեմ ճիշտ ասած, որովհետեւ ես անգիտակից տղամարդուն կարող եմ օտարանալություն անել։ Կարող ես ասես մի բան անես, հա, ավելի վատթարացնես վիճակը։ Ես ոչ, դի, հա։ Այսինքն պասուցի կրեցի։ Այսինքն ես կրեցի։ Սյոժը, շնորհավոր, ընկերավոր, քեզ։ Բայց դե իրականում էսի դեռ վերջը չի, հլա դեռ երկու փորձություն ունենք, միջա վերջնական այն ձեր սպասած դրագին հասնելը։ Հաջորդ փորձությունն է, ու էլի մուտրի ձևով ենք սա որոշում թե ո՞մ է։ Հասկացա։ Կարող է հետ էլի մեկից։ Նա, հա։ Նա, նա։ Ի ա։ Անցած անգամ ոնց որ ես էի սաղկել։ Սաղ ինքն էր, հիմա սաղ իմ ձեռնն է։ Գնաց։ Բայց ոնց որ քիփ չեմ, հա, շարում բարի եմ մի քիչ։ Իրեք, 2, 1։
բարձր մի հատ չի փոխում։ Բա։ Օփ, մի հատ։ Ահա։ Եթե ապ 3 հատը դաժը ծրոր ենց արդեն։ Հետի չգիտեմ, երևի ամեն մեկին համար մի 5 վարկյան ավելացնենք էլի տրորելու։ Զաղնի է տալի, կտած բայիչ կատես։ Մի հատը տրորեց, 4 հատ։ Ժամանակը ստոպենք տալի, 48 վարկյան, սրան գումարում ենք 20, անմար ռոպե 8։ Այդ բայն չէ հարկեն։ 3, 2, 1։ Ահ, մենակ ձենը հերիք էր, բայց, վրով, արդեն միատ վրովա, այսյո, դամ արդեն գրել եմ աչկիս։ Չէ։ Ոնցոր նավեկա ես անգամ հաղթելու ախ։ Ահա։ Արդեն կարվել է լավսյան։ Ենքոնը միատի վրով պտի անսկերով։ Արդեն 35 վարկյան, բայց հլվոր միատ չուբանային։ Ինչ հապտոնենց, ժամանակով ինք արստով ավելի շուտ ես ավեք է։ Ահա, ես է անցավ։ Եթանք ասեմ թվերը թո զարմանան։ Ապշը չանցան։ Արի տենանք, այս մենք էլ ինչ է ասում։ Հեսա գնենք Արմանի մոտ, իմանանք ռեզուլտատները ոնց հայարը։ Ինչ ես կարտում, Գև։ Ինչ ես կարտում։ Չէ, դու կրիր։ Ա, լավ ես անցել դու։ Երկու հատի վրով եմ անցել, բայց ես 6 հատի վրով էլ անցա։ 4 հատ դու ես տրորել, Գևը մի հատ տրորեց, ես մեկն էլ ուղղակի չեմ անցել։ Հա։ Ես ամեն մեկը ընկածել։ Ինչ վարկյան եմ ավելացել։ Էն որ ընկածել չէի ջոգեր, տենց անցել եմ էլի, լավ դե ոչ, բայց ոնց որ հավասար, լավ։ Չէ, սպասի տենակ։ Դու ռոպե 8։ Ես շատ։ Գևը շատ։ Շատ։ Ես շատա թողում։ Ռոպե 1։ Լուրջ ես ասում։ Լուրջ։ Անկեղծ ասա, որ քեզ էլ է հակառակը թվացել։ Ինձ էլ է հակառակը թվացել, հա։ Որտե՞ղ շատ տարօրեցիր է։ 15 վարկյան դու ես տարօրել։ Հա, դու գումար ասես, 5 հատ տարօրել է 5 վարկյան։ Հա, հա, էտի հա, հա, տենց հա։ Շնորհավորում։ Տենց հա։ Այսօր կարելի է որ դեռ մասնակցել, էլի։ Հիմա մյուս փորձությունը, էլի ինչպես միշտ չինգաչունգով ենք որոշում։ Այս ինչ է ցանում։ Այս ինչ է ցանում։ Կարող ես իրար հետ արել։ Ուրեմն պատի գե ամդերից քշելով գան զատնիով դասնս պարկով կլինեն մի հատ ֆիքսը ու գնան։ Սմենք երկրորդ փորձությունը պարկինգի։ Առաջն էլի նարեկնա։ 3 2 1 Ահա, լավ գալիս է։ Մենակ իր մեքենայի ռաշոտները ինքը գիտի թե չէ։ Էլի։ Լավա։ Շուրտվեց, էլի միատը շուրտվեց, էլի հանելու եմ այդ 5-ը։ 23 վարկյան, պլյուս 5, 28։ Հան, հիմա Գևը։ 3, 2, 1։ Եթե հաշվի առնենք, որ մի հատ գցել եմ դուս գալուց, ու եթե հաշվի առնենք, որ Գևը հետևի կամերա ունի, ինձ թվում է սյուժե ես եմ գրել։ Ապրես, չէ, հրաշալի վարում ես,
լավ, լսա դու։ Ես անցար 28 վարկյանում պլյուս 5-ը մեջը, որ մի հատը գցեցիր։ Գևինը 24 վարկյան։ Շնորհավորում եմ։ Բանչ ասի ախպերս, ինչ ասեմ։ Անկեղծ ասած շատ տպավորված եմ։ Շնորհակալություն կազմակերպիչներին, հա։ Չէ, իրականում ես իրենը վերջ չի։ Իրականում, հա, չէ, ես կյանքում տես բաներ չեմ արել ես, եթե առաջի անգամը լավ։ Առաջի անգամը ես ամեն ինչի մեջ ճիշտ ասած։ Անցած անգամ ավելի շատ էր, չէ։ Հա, իրականում հա, անցել անգամ ավելի շատ էր։ Անգամ արագ անցած։ Դե ինչ մնաց վերջի փորձությունը։ Վերջին ի՞նչ, հա։ Կոնկա կպնելն է, ուստում աստեղ Արմանի ինչ չի նեղանա ու գզիջի ես կքշեմ։ Թո կարանեմ դնեմ կարում եմ մուրս անեմ, թե չէ։ Թե կհանես, այսի արդեն քոննա, այսի քո պրոֆիլ։ Դեմից ասեմ էլ 3-7 մատոր ավսյոժ է, քանի ձի։ 305 305 ձի, 2.5 մատոր, 196 ձի։ Ես կեզ ասեմ 150 ձի։ Էլ չեմ լսում, էլ չեմ լսում։ Մերել են արդեն։ Սյո, գնացին, կհանդիպենք արդեն դրագում։ Նասի Իրան նազում է 3-7-ը։ Այսօր էսքանը, Գևին ասում ենք մերսի։ Մերսի ձեզ։ Մերսի, որ եկավ, բայց դե ինձ կրեց, բայց դե ոչինչ տենցել առնում։ Հա, այսօր հա։ Եթե չկրվես, այդ հաղթանակի հաճույքը չես ըսկա։ Էդ էլ կա։ Բարբերաբար 1-1 դա։ Հա, սյո։ 1-1 պետք է առնեմ։ Ոչինչ տենցել առնեմ իրոք, բայց ամեն դեպքում քեզ շատ մերսի, մեզ շատ հաճելի էր։ Քեզ էլ մերսի, Նարճան։ Դուք էլ մնացեք ալիքում, բաժանորդագրվեք, լայք դրեք, սուբսկրայբ եղեք, չնայած դա արդեն ասեցի, բաժանորդագրվեք, Գևի ալիքը ներքևը կթողենք, իրանը մտեք բաժանորդագրվեք ու անպայման ասա երկերա գալու ասա։ Հա, երբ։ Հա։ Հենց դառնա 80,000 պատրիշչիկ, լիքը երկերա գալու։ Էտա, ձևը իմացանք ինչա պետք անել։ Մտնում follow ենք անում Գևին, որ դառնա 80,000-ը ու լիքը նոր երկեր լինի։ YouTube-ի բայարկը, YouTube-ի channel-ը։ Այս YouTube-ա։ YouTube-ա, սա։ Մնացեք կապով, զանգակը սխմեք, որ իմանաք, թե հետո մյուս հյուրերը ովքեր են լինելու, երբ է լինելու ու ինչ ենք ընդհանրապես անելու։ Ամառը լիքը նոր բաներ է սպասվում։